Վանքը միշտ ժամանակին եղել է մեր հայ հավատացյալների ուշադրության, հոգածության կենտրոնում, նաև այն ժամանակ, երբ որ խորհրդային ժամանակներում, երբ այլևս վանքում հոգևորական չկար, հոգևոր ծառայություն գրեթե չէր մատուցվում, կարելի է ասել, եւ այդ խորհրդային անաստվածության տարիներին վանքը եղել է գյուղի, հարակից գյուղերի, Թեղուտ եւ Հաղարծին վանքերի գյուղերի մարդկանց հոգածության եւ ուշադրության կենտրոնում։ Եւ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր ասում են, որ մեր մանկությունը անցել է այստեղ, այս պատերի տակ աղոթք անելով, այստեղ քարերը համբուրելով, նաև մեր կարողացածի չափով իրենց իսկ վկայությամբ կարողացել են այստեղ նորոգություններ անեն, որպեսզի վանքը կարողանա շեն մնա, որպեսզի վանքը չփլուզվի եւ կանգուն մնա։ Եւ մինչեւ 1991 թվականը այստեղ հոգեվորական չի եղել եւ 1991 թվականից սկսած արդեն այստեղ եղել է հոգեվորական, արդեն կատարվել են հոգևոր արարողություններ, պատարագներ, մկրտություն, պսակ եւ այլ արարողություններ, օրհնություններ եւ այլն եւ այլն։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։